որ իմացա, որ դպրոցին զառաչա դրա, ճիշտ այս մի քիչ չէի հասկանում, այդ ինչ մրցույթա, պատկերացումներ չունեի, բայց հետո որ հասկացա, մի տեսակ լսվեցի պատասխանատվությամբ, որովհետև բավականին լուրջ մրցույթա ու տրամադրվածությունս է փոխվեց, որոշեցի, որ կանեմ ամեն ինչ, ամեն հնարավոր բան, որ ինչ-որ արդյունք գրանցեմ։ Շատ ուրախ էի, բայց չէի հասկանում կողքս ինչ ա կատարվում, տենց չէի սպասում, որ ես լինեի տենց մրցանակի հավակնորդ։ Շատ ուրախ էի, մի տեսակ ճիշտա չէի ուզում մասնակցեի, բայց վերջում համոզվեցի։ Դե, ընդհանրապես իրանշից իմացա, դպրոցից մեր չէր եկել, հետո որ վերջում ասա մելա եկել, արագ մտա մելա ստուգեմ, տեսա նամակ չկա, մտածում եք կատակ անում, բայց հետո պարզ որ իրականից տես բան եղել, իմ մելը խառնել, ուրիշ մելը վենողարկե, մտած կարծեցի ու շատ է ուրախացել, որովհետև հետին բնակավարն է ու ես շանս է ստացել ինձ ցույց տալու։ Ես որ իմացա այդ մրցանակի հավակնորդը, շատ զարմացա սկզբից, որովհետև չէի սպասում, որ ես կարող եմ լինել հավակնորդ, բայց հետո, քանի որ նախագահի մրցանակ դա շատ լուրջ է, հենց այդ վառը իրանից ասում ամեն ինչ, ես շատ լուրջ տրամադրվեցի դրան և փորձեցի իմ ամբողջ կարողությունները ներդնել, որպեսզի հասնեմ արդյունքների։ Բնականաբար շատ ուրախացա սկզբից, մտածեցի, որ ինչ-որ բանով առանձնացել եմ, որ իմ ուսուցիչներից մեկը գրավել են տասնյակի մեջ, ու մտածեցի, որ պետք է իմ վրա շատ պարապեմ, որ լավ ներկայանամ հարցազրույցին։ Ամենաշատը տպավորվեց իմ այդ մարդկանց տրամադրվածությունը, որ իրանք գիտակցում են, որ դու ՏՏ ոլորտում, ասենք, ինչ-որ գործունեություն չես ծավալում, ոչը պատրաստում ես, բայց իրանց ոչ տրամադրվածությունը, ոչ, ասենք, հարցազրույցի հետ պատրաստակամություն չեն ընկնում, իրանք անգամ ավելի ուրախ, ավելի զվարթ, հենց քեզ հետաքրքրող, քեզ ավելի հոգեհարազատ թեմաներից էին հարցեր տալիս, որպեսզի դու կարողանայիր ակտիվ լինեիր ու քեզ մաքսիմալ ներկայացնեիր։ Սկզբում Вообще լարված չէի, բայց հետո որ սկսեցին մտնել հարցազրույցին, սկսեցի լարվել, բայց մտնելուց հետո մթնոլորտը լարված չէր, բոլորն էլ այն չպտուն երես էին, հանգիստ էի խոսում, ընդհանուր հարցերներ շատ այդպես նորմալ հարցեր էին տալիս, չկար լարվելու, հարցրեցին, թե որտեղից եմ, ինչ եմ ուզում դառնալ, նպատակս ինչ ա, այդպես։ Հարցազրույցը հավես էր, ընդհանուր խոսացինք իմ բնակավարի մասին, ու շատ հետաքրքիր ստացվեց, հարցազրույցի ընթացքում մի հատ հետաքրքիր հարց տվեցին, դրա մասին սկսեցի փիլիսոփայել, ու այդ շատ հավես ստացվեց, հարց էին տվել, որ ինչ կաներ, եթե սիրարվեր մի աղջիկ անպատասխան, սկզբից մտածում եմ ոնց պատասխանեմ այդ հարցին, բայց հիշեցի, որ գրապետությունը լավ կարող եմ փիլիսոփայել, ու սկսեցի դա խոսալ։ Ես սկզբից տրամադրվել էի, որ հարցազրույցը լինելու է շատ դժվար, նրանք տալու են մասնագիտական հարցեր, ես չեմ կարողանալու կողմնորոշվեմ, ինչ չեմ կարողանալու պատշաճ ներկայացնեմ, բայց ընթացքում, որ շատ լավ մթնոլորտ էր, նրանք տալիս են այնպիսի հարցեր, որ ինձ շատ հոգեհարազատ էին, նրանք կարողանում էին բոլորին որոշել, թե որ բնակավարն է նրանց հոգեհարազատ ու այդ բնակավարից հարցեր էին տալիս։ Օրինակ, որ իմացան ես աստաֆիզիկոս եմ դառնալու, սկսեցին այդ բնակավարից հարցնել և ես կարողացա ճիշտ և մասնագիտական տերմիներ օգտագործելով պատասխանել այդ հարցերին։ Մինչև հարցազրույցում մտածում էի, որ շատ լարված մթնոլորտ է դիմում տեղ, բայց որ մտա, հասկացա, որ հանձնաժողովի անդամները փորձում են ամեն ինչ անել, որ մենք չլարվենք։ Ինչ ասեմ, թող քո բերանի քեզ չգովի, քո ինքնասիրահարված, ուրախ, ակտիվ։ Դժվար եմ մարդկանց վստահում, բայց որ վստահում եմ, շատ եմ վստահում, շատ չեմ կարում մի անգամի չշփվեմ, բայց որ շփվում եմ, դենց շատ ուրիշ եմ դառնում։ Կրասիվեա ու նայա դրուշնի լուպ։ Կրեատիվ, հումորասեր, հավասար կշռված, ուրախ, խելոք ու ճամփորդասեր։ Ուրախ, քչախոս ու հետաքրքրասեր։ Ասեմ, որ կրթամալի դերը իրոք շատ մեծ է, որտեղ ես քանի տարիներին, որ այստեղ սովորում եմ, ես ինձ շատ եմ բացահայտել ու դա օգնեց, որ ես ավելի
ոնց որ փորձառու լինեմ այդ այդ հարցազրույցի ժամանակ, որ չկմկմամ, միանգամից իմանամ իմ ասելիքը ու լավ ներկայանամ, կրթամել դրա մեջ շատ մեծ դեր ուներ ու տենց։ Կրթահամալիրը ինձ ոնց որ արթատվել, որ ես ինձ ավելի վստահեմ, տենց ավելի մարդկանց հետ շփվեմ, չհամաչեմ շատ, ինձ բլոգավարության հմտություններ ատվել, մեդիա հմտություններ, ռադիոնյութեր պատրաստելու, ինձ ոնց որ մի տեսակ ավելի զարգանալու հմտություններ ատվել։ Կարծեմ, որ ուրիշ կրթավորեն սովորեց, դես ինձ ազատ չէ լինի մտքերով ու երբեք կաշկանդ է խոսալուց։ Թերթարով կրթամանը շատ ազդում է եսի վրա, այդ թե գրապտիտով, թե իր կրթման ձևով։ Դե քանի որ մեր կրթահամալիրը հենց ՏՏ ոլորտից է, ստեղ ուսուցումը ոնց որ ամենանորագույն ուսուցումն է համակարգիչներով, դա շատ մեծ նշանակություն ունի ու ինձ հնարավորություն տվեց իմ բոլոր կարողությունները ներդնել ու զարգանալ իմ ընտրած բնագավառում։ Կրթահամալիրը ինձ տվեց շատ նոր հնարավորություններ եւ օգնեց ինձ ձեռք բերել ինձ համար նոր հետաքրքրություններ։